Սպիտակ Չոր Վարդագույն Կիսաքաղցր Կարմիր Swan Lake Wine Bar Գինու Սիմֆոնիա Տերյան Սայատնովա Խաչմերուկ Կարապիլի Ջրամանցի Համալիր Հեռախոս 096 35 10 00 Չի կարելի այդ լճում զարգացնել ձկնաբուծություն Հիվանդ ջրային համակարգ Ականապատած է կարելի ասել հանքերով Գումարած Հիվանդ հող Ընդերքը բոլորին ասել Գումարած Հիվանդ սնունդ Մեր մթերքից սնվում են նաև իրենք Եվ սնվում ենք նաև մենք Գումարած Հիվանդ էկո համակարգ Առողջությունը ինչքան արժի Հայրիկ ջան Դուք ես բետոնում եք Հավասար է Հիվանդ մարդ Իրա էկոլոգիան է վնասում իրա ծորնա երկու գլխանի ձնվում Իրանք են վատառողջարանում Կենսոլորտ հաղորդում կայուն զարգացման մասին Ողջույն հարգելի ռադիոլսողներ, նաև ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում կենսոլորտ հաղորդումը։ Տաղավարում աշխատում է Լուսինե Հովակիմյանը, այսօր մենք խոսելու ենք Սարսանգի ջրամբարից, թեման ինձ մանրամասն բացահայտել կոգնի Երևանի պետական համալսարանի ֆիզիկական աշխարհագրության և ջրաութերևութաբանության ամբիոնի վարիչ, աշխարհագրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Թրայել Վարդանյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Եվ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, նախ եւ առաջ փորձենք մի այսպիսի բան հասկանալ։ Սարսանգի ջրամբարը եւ ընդհանրապես հա ջրամբարները ու ջուրը որպես ռազմավարական ռեսուրս մեզ համար բավականին կարեւոր են եւ մենք կարծես թե այս դարաշրջանում եւ աշխարհակաղակական իրավիճակում այն քիչ պետություններից ենք, որ ունենք այդ ռեսուրսները։ Ընդհանուր եթե փորձեք գնահատական տալ, որքանով ենք կարողանում օգտագործել ճիշտ այդ ռեսուրսը։ Նախ դուք ճիշտ ասեցիք, որպես ռազմավարական ռեսուրս, կուզենայի հենց դրանից սկսել, գիտեք, դեռևս 1998 թվականին բրիտանական, անգլիական, ավելի շուտ հետազոտությունների կենտրոն ինստիտուտը բավականին լուրջ ուսումնասիրություններ էր կատարել ջրային ռեսուրսների վերաբերյալ աշխարհի և հանդես եկավ հետևյալ հայտարարությամբ պաշտոնական ՄԱԿ-ի նիստերից մեկում հայտարարեց, որ մոտ ապագայում ջրային ռեսուրսները եւ ընդհանրապես ջուրը դառնալու է ամենակարևոր ռեսուրսներից մեկը, եթե ոչ ամենակարևորը։ Եվ նա նշեց, որ 21-րդ դարում շատ հնարավոր է, որ բոլոր ռազմավարական հարցերը այսօր, որ գնում է այդ պայքարը նավթի հիմնականում նավթի համար, այդ պայքարը գնալու է ջրային ռեսուրսների, ջրի համար։ Եվ շեշտեց այն երկրները, ովքեր ունեն ջրային ռեսուրսներ, նրանք մոտ ապագայում, ասենք 21-րդ դարի երևի վերջին, կարող են իրենց կամքը թելադրել այն երկրներին, որոնք չունեն այդ ռեսուրսները։ Բնականաբար, այստեղ այդ տեսակետից, եթե մենք նայում ենք, մենք որպես ճիշտ է փոքր լեռնային երկիր, բայց համենայն դեպս բավականին հարուստ ենք ջրային ռեսուրսներով։ Մոտավորապես թվային տվյալներով, եթե ասենք, մոտավորապես մեկ շնչին բաժնենքնում 2000 խորանարդ մետր տարեկան մի փոքր ավելի ջրային ռեսուրս, և եթե այս թիվը համատենք աշխարհի երկրների միջին հետ, ապա ստացվում է, որ մենք միջին դիրքում ենք, միջին ապահովվածության ջրային ռեսուրսներով, միջին ապահովվածության երկիր ենք։ Բայց գոնե միջին ճիշտ բաշխվածություն կարողանում ենք ապահովել։ Հիմա միջին ապահովվածության երկիր ենք, և որն է խնդիրը, մենք և ոչ միայն մենք, շատ ու շատ երկրներում դա կա, առավելևս մեզ մոտ։ Իհարկե, այդ եղած միջին էլ, թեկուզ նվազագույնն էլ, այսօր նախ տեղաբաշված է խիստ անհավասարաչափ, և երկրորդն էլ, եղած ջրային ռեսուրսներն էլ մենք չենք կարող ճիշտ օգտագործել, արդյունավետ օգտագործել, ճիշտ կառավարել ջրային ռեսուրսների ճիշտ կառավարման այդ մեխանիզմները, ինչքան էլ մենք փորձենք թղթի վրա դա գրել, կառուցում ենք, այս անում ենք, բայց դա ժամանակ է պետք, լավ մասնագետներ են պետք, լավ քաղաքականություն է պետք ջրային ռեսուրսների քաղաքական տեսակետից իրավական վարելու, որ մենք կարողանանք ճիշտ կառավարել մեր ջրային ռեսուրսները։ Այսօր այդ խնդիրը կա։ Այո, շատ լավ, պարոն Վարդանյան, եթե անդրադառնանք կոնկրետ Սարսանգի ջրամբարին, մեզ համար հատկապես կարևոր է այս ջրամբարի պարագայում, գիտենք, որ հակառակորդը բազմիցս փորձում է մեզ մեղադրել իրենց գյուղերը առանց ջրի պահելու մեջ, և մենք բազմ
կազմիցս, այսինքն Արցախի հանրապետությունը հայտարարությամբ է հանդես եկել, որ ջրամբարի ջուրը կարելի է օգտագործել համատեղությամբ, եւ հատկապես այս տեսանկյունից հարցը հասկանալու համար ես առաջարկում եմ մենք հիմա լսենք տեսակետը, արդյոք մենք պետք է այս համատեղության սկզբունքը առաջարկենք հակառակորդին, անհետև կփորձենք նաեւ ձեզ լսել։ Սիրով։ Հստակ աշխարհին ոչ թե պիտի Արցախի իշխանությունները բացատրեն, թե թողան Սարսանգի ջրամբարից իրենք էլ օգտվեն ջուր տանեն։ Հստակ է, ես դա ասել եմ, կրկնում եմ, ոչ մի կաթիլ ջուր չեք ստանալու։ Եթե ստացաք, դա պիտի լինի միայն օճառաջուր, բացառապես։ Հասկանում եք, մնացածը ջուր մի կաթիլը, մի տոննա նավթի, բենզինի փոխարեն, ջուր տարածքի կարգավորման այդ հայրենիքը վերադարձնելու իմաստով եւ մեծ ջուր խաղաղության պայմանագրի համար։ Մնացածը ոչ մի կաթիլ ջուր չի տրվելու, չպիտի տրվի, եւ թող աշխարհ սիրո անընդհատ բացատրություններ չանեն։ Մենք լսեցինք քաղաքագետ Լևոն Շիրինյանին, որ Շիրինյանը իհարկե ավելի աշխարհակաղակական տեսանկյունից է հարցը մեկնաբանում։ Ունի արդյոք Սարսանգի ջրամբարը այն ներուժը, որը կարողանա մեզ օգնել դնել առաջ քաշել բոլոր այն հարցերը, որոնք նոր բարձրացրեց պարոն Շիրինյանը։ Եթե անդրադառնանք քիչ առաջվա տեսանյութին, բնականաբար այստեղ ռացիոնալ հատիկ իհարկե կա, իհարկե քաղաքական առումով այստեղ մի քիչ ավելի կոշտ է դիրքորոշումը դրված, եւ շատ բաներում ինչ որտեղ կարելի է այդ կոշտությունը փոխանցել, փոխարինել այլ հենց այն դիվանագիտական այն կանալներին, այն ճանապարհներին, որոնց միջոցով կարելի է հասնել հաջողության։ Այն ինքը շեշտես նաև նավթ, չգիտեմ, մյուս, չէ՞, տեսեք, նույն քիչ առաջվա ասած հետազոտությունների կենտրոնի հայտարարության մեջ նաև ասում է, որ մոտ ապագայում 1 լիտր կամ 1 խորանարդը միավոր ծավալի ջրի գինը մի քանի անգամ ավելի կարժենա, քան նավթի գինը։ Դա հստակ լինելու է, այդպես էլ գնալու է։ Հիմա ինչ ռազմավարական նշանակություն ունի Սարսանգը տվյալ դեպքում, որպեսզի նախ մենք պատկերացնենք նրա ռազմավարական նշանակությունը, ես կուզենայի մի փոքր ներկայացնել, ինչ է իրենից ներկայացնում այդ ջրամբարը։ Իրոք դա այդքան մեծ է, զոր է, իրոք տարածաշրջանային առումով որևէ արժեք է ներկայացնում, թե ոչ, մի փոքր համեմատական կարգով տեսնենք ինչ է ներկայացնում իրենց այդ ջրամբարը, նոր հետո շարունակենք։ Ուրեմն ջրամբարը բնականաբար կառուցված է Արցախի տարածքում Թարթար գետի վրա, Թարթար գետի միջին հոսանքում։ Թարթար, նախ եթե Թարթարի մասին մենք ասենք, Թարթար գետը ընդհանուր առմամբ ոչ միայն Ղարաբաղի, այլ նաև Հայաստանի Հանրապետության այս տարածքի ամենաերկար գետն է։ Ճիշտ սկիզբը առնում մեր արփան, սկիզբը առնում Սյունիքի բարձրավանդակի հյուսիս արևմտյան մասից, ճիշտ հակառակ մասից, հաջորդ արևելյան մասից, նույն գրեթե ակունքներից, միայն ջրբաժանի հակառակ մասից սկիզբ է առնում Թարթար գետը 3100-3200 մետր բարձրությունից, և միջին մասում կառուցվել է Սարսանգի ջրամբարը։ Հիմա տեսեք, այդ գետը իր երկարությամբ մոտավորապես համապատասխանում է մի փոքր դեռ ավելին մեր Ախուրյան գետին, բայց Ախուրյանի ծախսը և նրա ծախսը, եթե մենք համատենք, համատաբար Ախուրյանինը մի փոքր ավելի շատ է։ Հիմա Սարսանգի ջրամբար, որպես ջրամբար, նախ բոլոր ջրամբարները ունեն չափազանց կարևոր ռազմավարական նշանակություն, որտեղ ջրի ամբարում է սա գնում, և մոտ ապագայում էլ կլիմայի գլոբալ փոփոխության պայմաններում մենք պետք է ամբարված հսկայական քանակությամբ ջուր ունենանք, որը ստրատեգիական ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունի։ Առավել ևս մեր տարածաշրջանի համար, մեր աշխարհագրական դիրքի համար, դե մենք իշխող դիրքում ենք գտնում, այդ տեսակետից մեր հարևանները, հատկապես խոսքը գնում է Ադրբեջանի մասին, մենք շատ մեծ առավելություններ ունենք։ Դուք պատկերացեք Սարսանգի ջրամբարը, որը գտնվում է մոտավորապես 1000 մետր բարձրության վրա, և այն նիշը, որը իջնում արդեն կուրի մեջ թափվում է Ադրբեջանի տարածքի վրա, պատկերացեք 0-3 մետր համարյա բարձրության վրա է ծովմակարդ։ Ինչքան բարձր դիրքում ունենք, և այդքան բարձր դիրքում մենք կուտակել ենք հսկայական քանակությամբ ջուր, մոտավորապես 560 միլիոն խորանարդ մետր ծավալը։ Եթե այս ծավալի 500-ը օգտակար ծավալն է, պատկերացնում եք, ընդամենը 60 միլիոն է մեր ռեալ ծավալը։ Դուք տեսեք, եթե մենք Հայաստանի ջրամբարները բոլորը միասին վերցնենք, բոլոր ջրամբարները միասին,
մոտավորապես կուտակված է 1-2 միլիարդ խորանարդ մետր ջուր, բայց միայն Սարսանգինը համարյա 600 միլիոն խորանարդ մետր ջուր։ Պատկերացնու՞մ դա ինչքան հսկա ծավալ է իրենից ներկայացնում։ Միայն նրա բան, մեր ռեալ ծավալը մեր ազատի ջրամբարի չափն է, գրեթե։ Այս տեսակետից այսքան պաշարված ջուր, ամբարված ջուր, դա ռազմավարական կարևոր նշանակություն ունի։ Եվ մեզ, եւ հարևան երկրի, այդ թվում Ադրբեջան համար։ Իդեպ ասեմ, որ բնականաբար այսօր այդ քանակը չի կուտակված, գիտեք ինչ-ինչ պատճառներով ռազմական, պատերազմական գործողությունների հետևանքով այսօր այդ ծավալը չէ, կիսով չափ կրճատված է գրեթե, այնտեղ տեխնիկական դրա մասին հետո երևի առիթ ունենանք։ Ռազմավարական նշանակության իհարկե կարևոր դրույթներ դուք արդեն ներկայացրեցիք, հիմա մի փոքր կփորձենք լսել նախագահի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանին եւ շարունակել։ Ադրբեջանը, եթե խոսում է աղետների մասին, թող գնա եւ ստուգի Մինգիչաուրի ջրամբարի իրավիճակը։ Այնտեղ կա լուրջ խնդիրներ, ոչ թե շահարկի այս կամ այն հարցը։ Սարսանգի ջրամբարի մոտ նաեւ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները եւ տեսել են, որ նորմալ վիճակում է եւ հիդրոէներգետիկ հանգույց եւ ընդհանրապես տեղանքը նույնպես որևէ վտանգ բնական աղետների կամ տեխնոգեն բնույթ աղետների որևէ բան չկա այնտեղ։ Ընդհանրապես այնինչ հակառակորդը այսպես փորձում է մեր դեմ օգտագործել այսքան տեխնիկական պայմանների հետ կապված եւ պարոն Պապայանը հավաստիացնում է, որ չկա խնդիրներ, դուք նշեցիք, որ տեխնիկական որոշակի փոփոխությունների ջրամբարն այնուամենայնիվ ենթարկվել է ջրի ամբարման հետ կապված, եթե փորձենք այսպես միջինացված գնահատական տալ, թե Սարսանգի ջրամբար իր գոյություն ունենալու պատմության սկզբից մինչ այսօր ինչ վիճակում է գտնվում, ապա ինչ կարող ենք ասել։ Ես վերջին ուսումնասիրություններին տեխնիկական ծանոթ չեմ, բայց ընդհանուր առմամբ գիտեմ, որ պատերազմական գործողությունների ժամանակ որոշ չափով վնասվել են ջրանցքները, այն ջրանցքները, որով մի ուղղությունը դեպի ձախ գնում էր Ադրբեջանի տարածք, մյուս ուղղությունը դեպի աջով թեքվում էր Ղարաբաղի տարածք, եւ բացի այդ ջրանցներից որոշ չափով այդ ապամերձ մասերը որոշակի ռմբակոծությունների են ենթարկվել եւ որոշ չափով թուլացված տեղամասեր անշուշտ կլինեն, սակայն դա այդ վտանգը կարող է լինել այն դեպքում, ու իրոք հնարավոր է, որ լինի եւ սպառնալիք ստեղծի ներքևի բնակիչների համար, առավել եւս բնականաբար Ադրբեջանի ամենաշատ գյուղեր Ադրբեջանի տարածքում են այդտեղ, ստոն մասում դա կլինի այն դեպքում, եթե մենք ջրամբարը ամբողջ ծավալով լցնենք, անշուշտ կլինի այդ վտանգը, բայց այսօր մենք չենք կարող ամբողջ ծավալով լցնել, միայն ելնելով տեխնիկական այդ անվտանգությունից, ապահովելով տեխնիկական անվտանգությունը, դրանով մենք դեռ ավելին ոչ միայն մենք չենք ուզում մեր ջուրը լցնել, որպեսզի տանք Ադրբեջանին, այլ ավելին մենք չենք ուզում լցնել, որ նրանց համար վտանգավոր չլինի։ Նույն այդ ռազմավարական մեր բարի կամքի դրսևորումն է այս մեր բարի, մենք չենք ուզում այդքան ջուր լցնենք, բնականաբար նրանք կարող է եւ հայտարարեն, որ ջուր չեն լցնում հատուկ, չեն այնտեղ ասումա, որ ես գիտեմ, որ ջրառած սեզոնին կամ ձմռանը նույնիսկ ջուրը բաց են թողնում, ողում այդ տարածքներից, կամրանը դառնում է սակավա ջուր։ Բնականաբար մենք չենք կարող կուտակել այդ հեղումները, այդքան լցնել, իսկ եթե մենք կուտակենք, անպայման վթար հնարավոր է, ռիսկայինության աստիճանը շատ բարձր է լինելու, և վտանգ կա, որ կարող է պլատինան, որի դեպ ասենք տարածաշրջանի ամենաբարձր ամբարտակը, ամենաբարձր ամբարտակն է, մոտ 120 մետր բարձրություն ունի, սա շատ բարձր ամբարտակ է, հողային ամբարտակ է, իր տիպի մեջ շատ կարևոր եւ շատ բարձր ամբարտակ է, այն կարող է վթարվել։ Եվ այսօր մենք ոչ թե չուզենալով, որ Ադրբեջանին օգնենք, այլ չուզենալով, որ վտանգ լինի եւ ջրամբարը վթարի ենթարկվի, մենք չենք լցնում այդքան ջուր։ Բնականաբար այն կլցվի այն դեպքում, երբ որ որոշակի ուսումնասիրությունից հետո որոշակի գումար ներդրվի, ամրացվեն այդ և պլատինա և ապամերձ մասերը, անվտանգությունը բոլորովին վերացվի, իհարկե վերջնական հնարավոր չէ, նոր դրանից հետո լցնել ավելի շատ ջուր։ Ավելին ասեմ, եթե նախկինում օրինակ 110 մեգավատ հզորությամբ հիդրոէլեկտրակայան էր այդտեղ կառուցված, այսօր մենք չենք կարող դա էլ նույն հզորությամբ օգտագործել, ինչա մենք չենք ուզում էլեկտրաէներգիա ստանալ, չենք կարողանում այդքան լցնել, չենք ուզում լցնել, օգտագործում ենք 50 մեգավատ, ավելի քիչ, կրկնակի կրճատել ենք, նույն ձևով էլ ծավալը,
զուտ ելնելով անվտանգության խնդիրներից։ Ահա, իսկ պարոն Վարդերյան, այսպեսի մի հարց տեխնիկական, հնարավոր է հարցը բավական սիրողական հնչի, ուղղակի այսպես զուտ այն տեսանկյունից, որ եթե ադրբեջանական կողմը շարունակում է ստել, ապա արդյոք մենք ինչ տարբերակներ ունենք ցույց տալու, որ մենք հիմա անում ենք առավելագույնը հակառակը, որպեսզի Ադրբեջանը, Ադրբեջանի ժողովուրդը չտուժի, հա, Սարսանգի ջրամբարի հետ կապված։ Ունենք այդպիսի տարբերակներ, չգիտեմ, դիցուք կարող ենք արդյոք մի որոշ քանակությամբ ավելացնել տոկոսը, որպես իրենք հասկանան, անգամ եթե մենք մի փոքր, հա, այստեղ փորձենք օգտագործել ռեսուրսը, ինչ կարող է կատարվել, եւ որպեսի բոլորին պարտինի, որ մենք իսկապես ոչ մի վտանգավոր քայլ այս պահի դրությամբ չենք ձեռնարկում։ Իհարկե կարող է, դա կարելի անել, կարելի է ստեղծել միջազգային հանձնաժողով ԵԱԿ-ի շրջանակներում, եւ կարող է այդ հանձնաժողովը համատեղ ուսումնասիրել, տալ այսօրվա տեխնիկական գնահատականը, եւ ես կուզենայի այդ տեխնիկական գնահատականը, երբ որ այդ վթարային պահերը կար, իհարկե կարելի է նույն Ադրբեջանի հետ, թող Ադրբեջանը ներդրումներ անի, այդ հսկայական նավթի գումարներից, ինքը ներդրումներ անի, դրա փոխարեն մենք ջուր կտանք նրան։ Ինչու՞ չէ, կարելի է այդ տարբերակնել, բայց անհապաղ կարելի է դա սկսել այդ աշխատանքը, դա ինչ որտեղ կարող է մեղմացնի նաև լարվածությունը հետագայում, քաղաքական առումով և ժողովրդների միջև լարվածությունը, թշնամանքը կարող է մեղմացնել, դա նույնպես գործնեության մի տարբերակ է, մի ձև է, բայց միայն մի պայմանով, որ այդ ջրամբարում կուտակված ջրի ավելացումը ապահովելու անվտանգություն երաշխավորել համար ներդրումներ անի Ադրբեջանը։ Կարելի է այդ տարբերակով աշխատեցնել և միջազգային պարզեր դիտորդների հետ միասին, միջազգային մասնագետների հետ միասին ուսումնասիրել, տալ այսօրվա իրավիճակը, գնահատականը։ Չեմ կարծում, որ այսօրվա եղած այդ պայմանները հնարավորություն տան մեզ կուտակելու 500 միլիոն խորանարդ մետր ջուր։ Դա ռիսկը շատ բարձր կլինի, չի կարելի դա անել։ Շատ լավ, իդեպ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում մեր պատվիրակության, այսպես գործունեության ուշադրությամբ հետևել է անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը, նա նույնպես հարցը մեկնաբանել է և հատկապես մեկնաբանել է մեր պատվիրակության գործունեությունը այս հարցի դրությամբ։ Եթե հիշում ենք, սեպտեմբերին մեկ անգամ խորհրդարանում մերժեցին հարցը ընդգրկել օրակարգ, և իսկ հաջորդ ընդգրկումը այդքան էլ մեզ համար դրական ավարտ չունեցավ։ Ես հիմա կփորձեմ եւս մեկ անգամ լսենք պարոն Մարուկյանի մեկնաբանությունը։ Մենք կարող էինք տարբեր տեսակի բանաձևեր նախաձեռնել նույն Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում ընդդեմ Ադրբեջանի, որոնք նվիրված կլինեին մարդու իրավունքների վիճակին Ադրբեջանում, լրագրողական կազմակերպությունների, լրագրողների բանտարկությունների մասին, քաղաքական գործիչների բանտարկությունների մասին, ազատությունների, ժողովրդավարական ընտրությունների խախտումների մասին։ Մենք որևէ նման նախաձեռնությամբ հանդես չենք գալիս տարիներով շարունակ, և սպասում ենք, որ նրանք ինչ-որ բան նախաձեռնեն, մենք դրան սկսենք հակազդեցությամբ հանդես գալ, հա, բայց դա շատ թույլ մոտեցում է։ Պետք է մենք անընդհատ նման նախաձեռնություններով հանդես գայինք, որ հակառակ կողմից եթե լիներ Սարսանգի ջրամբարի նախագիծ, մենք ասենք, լավ, մենք մարդու իրավունքների կամ չգիտեմ ինչ բանաձևը կփորձենք ինչ-որ կետեր զիջել, դուք էլ էտեղ զիջեք։ Բանակցությունների արդյունքում այդ ձևով կարող էր գործը առաջ գնալ, և ժամանակին արվել են նման բաներ, շատ են արվել, այսինքն բանաձևը բանաձևի դիմաց հանվել են նիստերից, և եվրոպացի գործընկերներն ասել են, լավ, օքեյ, հոգնեցինք երկուսից տել, դուք ձեր հարցերին գործ ասում, դուք ձեր, ոչ ձեզ ենք աջակցում, ոչ էլ ձեզ։ Եվ այդ երկու կողմերն էլ դադարում, այսինքն Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողը չի վերածվում հայ-ադրբեջանական ինչ-որ բանավիճերի հարթակ, հա, և ուղղակի մարդկանց ասում են, հանգստացեք, այլ հարցերով պետք է զբաղվել այստեղ, բայց դա չի արվել։ Հիմա չի արվել, սпасել ենք, ասենք, բանաձևը եկել, որը ունի հետևյալ վերնագիրը, օրինակ բռնության էսկալացիան մոտավորապես վերնագիրն եմ ասում, հա, Ադրբեջանի գրավյալ տարածքներում, այսինքն նման բանաձև, նման վերնագրով բանաձև հայտնվել է, միայն արդեն լուրջ խնդիր է մեզ համար, այնինչ այդ բանաձևը արդեն դարձել է փաստաթուղթ, այսինքն այդ վերնագիրը արդեն փաստաթղթի է վերածվել։ Հիմա եկել է հաջորդը, Սարսանգի ջրամբարի բանաձևը, այսինքն նրանք ոչ թե սպասում են, որ ինչ-որ բան մենք նախաձեռնենք, որ մեզ պատասխանեն, խոսքը Ադրբեջանի մասին է գնում, այլ նրանք անընդհատ մեր դեմ բաներ են նախաձեռնում, իսկ մենք այս առումով որևէ բանով զբաղված չենք։ Ավելին, մենք այնտեղ գործընկերներ չունենք, մենք այնտեղ ԵՏՄ-ից է գործընկերներ չունենք, ռուսական պատվիրակությունը նման հարցերում մեզ չի օգնում։ Այ վերաժողում ճիշտ ասված այն հանգամանքը, որ մենք կարծես թե կազմակերպված չենք,
Մենք միշտ սպասում ենք, որ որևէ ինչ-որ որոշում, որևէ բան բարձրացվի այնտեղ, որևէ հարց, նոր փորձենք դրա պատասխանը գտնել։ Այդ առումով ես համամիտ եմ, բայց ես հենց բանի մեր ջրամբարի հետ կապված, եթե այդ հարցը երկրորդ անգամ բարձրացվեց, առաջինը չընդունվեց, ինչպես ասվեց, բայց մենք գիտեինք, որ դա անպայման լինելու է, մենք ասած հանձնաժողովի անդամները գիտեին դա, չեմ կարծում, որ չիմանային, որ դա բարձրացվելու է երկրորդ անգամ, եւ անպայման Սարսանգի ջրամբարի հարցը, եթե մի անգամ չի եղել, չեն ընդունել, էլի կբարձրացնեն նրանք ուժեղացնելով իրենց համախոհների այնտեղ եղած մարդկանց, գործընկեր ընկերների, իրենց այսպես կոչված չակերտավոր ընկերներին գտնել եւ նրանց միջոցով կարողանալ այդ բանաձև անցկացնել։ Այ այստեղ է մեր խնդիրը, որ մենք իմանալով, ենթադրում եմ, որ իմացել են, դա ինստինկտյան երևում է, գոնե տրամաբանորեն պարզ է, գոնե նրանք նախորոք կազմակերպեին միատեղ, համատեղ ստեղծեին որոշակի ճակատ, կամ թեկուզ ինչ-որ ուրիշ հարցերով, թեկուզ մի հարց էլ նրանք այո բարձրացնեին, բայց այս դեպքում էլ հենց սրա դեմ հիմնավորված կարող էին փաստարկներ բերել, եւ ինչու՞ չեն նշելով, որ եթե մենք դա լցնում ենք ձեր անվտանգությունը, այդ հարցը նույնպես բարձրացվեր, եթե մենք դա լցնենք ձեր համարա վտանգը մեծ, այդ առումով կարող էին շատ մեծ, նույնիսկ ուրիշ հարցեր էլ քննարկել, ստեղ խնդիր գնում է նաև ռազմավարական առումով, ստեղ բանի խնդիրը չի, ջրամբարի խնդիրը չի, մենք ունենք Շահումյանի շրջան վերևի մասում, հենց մենք ունենք այն շրջանը, որտեղից գետն է սկիզբ առնում, նրանք ուզում են տիրանալ ապունքներին, նրանք ուզում են վերադարձնել այդ տարածքները, ջրամբարը դու ուզում ես պահի, մի պահի, նրանք ուզում են ապունքները գրավեն, այդ տարածքների վերադարձնեն, սա է ամենավտանգավորը, եւ ամենակտրեն ջրամբարը կարող է ինչ որտեղ նրանք վերևից վերցրեցին, նրանք կառուցեն վերին մասում ջրամբար, եւ մեր ջրամբարը կմնա օդի մեջ դատարկ։ Հատշնամուն նկարտումները մեր ունեցած ջրային ռեսուրսների վրա, հատկապես Արցախի սահմանում, հա, ինչի կարող է հանգեցնել ոչ միայն Սարսանգի ջրամբարի, այլ նաեւ մեր ունեցած մյուս ջրային ռեսուրսների վրա իրենց ունեցած նկարտումները։ Գիտեք, տարիներ շարունակ ոչ միայն իրոք Սարսանգի, այլ նույն մեր որոտանի, նույն երբ որ մենք կառուցեցինք Կեչուտի ջրամբարը, երբ որ որոտանի արփայգիրերի մի մասը տեղափոխեցինք Սևան, երբ որ որոտանի վրա կառուցեցինք որոտանի ջրամբարը, դրանից մի մասը տեղափոխեցինք Կեչուտի ջրամբար, ապա Սևան, այդ ժամանակ էլ մեծ աղմուկ է բարձրացվել, հիստերիա է բարձրացվել Ադրբեջանի կողմից, եւ նրանք բոլոր ազիաներում բարձր ՄԱԿ-ի եւ ընդհանրապես եվրոպական բոլոր կազմակերպություններում մշտապես ահազանգում են, որ բոլոր մեր ջրային ռեսուրսները կտրում են Հայաստանի տարածքից, մենք չենք ստանում ջուր, իսկ մեր տարածքները չորանում են, այդ առումով եթե մենք վերցնենք իրականում նրանց տարածքները, բնականաբար նրանց հիմնական տարածքների մեծ մասը անապատային կիսանապատային լանդշաֆտներ են, եւ այսօր առանց ռոռոկման այնտեղ ոչինչ անել հնարավոր չէ, այդ առումով բնականաբար ջուր է պետք, բայց ելեմ կրկնում, ջուրը քաղաքականություն է, ջուրը քաղաքականություն է, այդ քաղաքականության այսօր լավ տիրապետում է նրանց մեծ եղբայրը Թուրքիան, դու տեսեք ինչ է անում, այդ առումով այսօր գերիշխող դերքում է մեր հարևաններից Թուրքիան, նա արաբական աշխարհին, տեսնում եք Սիրիան ինչպես խեղճացրեց ջրային ռեսուրսներով, բայց ցավոք սրտի ես ցավով դա պետք է ասեմ, մեզ չի հաջողում այսօր այդ նույն դերակատարությունը կատարել Ադրբեջանի հանդեպ, ինչ որտեղ չի լինում, դա մենք տեսեք քիչ առաջ ասում ենք, որ եթե մենք ունենք ջուրը ռազմավարական խոշոր ռեսուրս է, եւ եթե մենք ունենանք, մենք մեր կամքը թելադրենք աշխարհին, ցավոք սրտի բոլորը ռեսուրսներն էլ փոքր երկրներ ինչքան էլ շատ ունեն, նրանք չեն կարող իրենց կամքը թելադրել այդ երկրներին, նույն Ադրբեջանը ունենալով այդքան նավթ, ինքը չի կարող իր կամքը թելադրել որևէ մեկին, նույն Ադրբեջանի նավթը տնորինվում է դրսից, ինչ որ ժամանակ, եթե մենք փորձենք այդ առումով ջրային ռեսուրսների հետ այդ ալիքը բարձրացնենք, եւ փորձենք մենաշնորային դեր, փորձենք վաճառել
դու գիտեք մեզ այդ հնարավորությունը կտան, չեմ կարծում տան։ Պարոն Վարդան, եթե փորձենք հասկանալ, հա, ամեն դեպքում դուք իհարկե նշում եք, որ այնպես չի, որ ամեն ինչ մեր ձեռքին է, բայց եթե ամեն ինչ մեր ձեռքին լիներ, ու եթե մենք կարողանանք մեր ռեսուրսները 100%-ով օգտագործել ինքներս եւ օգտագործել այնպես, ինչպես մենք պետք է օգտագործենք, ենթադրենք վաղը պատերազմ է, մենք ունենք ջրային այն ռեսուրսները, որոնք մենք ունենք, բոլորը 100%-ով մեր տրամադրության տակ են, պատերազմի հաղթ թելու բանալին կարող ենք համարել այս պարագայում մեր ջրային ռեսուրսները։ Միանգամից ասեմ, որ ոչ, չենք կարող, մեկ երկրորդն էլ, երբեք ոչ մի երկիր այդվում մենք 100%-ով չենք կարող տիրապետել մեր ջրային ռեսուրսներին, կա միջազգային համաձայնագիր, որով այն նվազագույն քանակը սանիտարական հոսքը անդրսամանային գետերի համար պետք է մենք բաց թողենք դուրս, անպայման գնա հարևան տարածք, մինչդեռ Թուրքիայի պարագայում դա չի պահպանվում։ Մեր պարագայում ոչ միայն մենք բաց ենք թողում այդքան, ավելին մենք մեր այն հասանելի մասն էլ, որ մենք կարող ենք օգտագործել, չենք օգտագործում։ Այսինքն մենք հենց ռացիոնալ չենք օգտագործում մեր վերցրած ջրերը, մենք ընդամենը կուտակում ենք, դուք պատկերացեք, 1-2 միլիարդ ջրամբաներում կուտակում ենք, դրա որ մասն ենք օգտագործում հասնում գյուղացին, 30-40%-ն ասում, կորում է մեծ մասը, կամ մենք 6.5-7 միլիարդ խորանարդ մետր ընդհանուր ջրային ծավալ մեր գետերի ամբողջ հոսքը, որը Հայաստանից դուրս է գալիս տարեկան, ձևավորվում է 6.5 մոտավորապես 7 միլիարդ խորանարդ մետր է, դրա որ մասն ենք մենք կարողանում վերցնել, օգտագործել, 27-28%-ը, մնացածը դուրս է գնում, այսինքն այսօր մենք ոչ միայն մեր եղածը չենք օգտագործում, որով ոչ մեկը մեր վրա չի կարող որևէ սանկցիա կիրառել, դա մերն է, մենք դա չենք կարող օգտագործել, ուր մնաց այն մասն էլ պահենք, որը հասնում է, որը պետք է գնար հարևան երկրին, խոսքը ստեղ միայն բանի Սարսանգի ջրամբարի մասին չէ, Սարսանգ, այլ ընդհանրապես, եւ նույնն էլ վերաբերում է Ղարաբաղին, Սարսանգի ջրամբարին, այսօր եթե մենք միևնույն է, եթե մենք կարողանանք թեկուզ վերանորոգվի այդքան ջուր մենք լցնենք Սարսանգի ջրամբարին, մենք էլի չենք կարող դա ռացիոնալ օգտագործել, մեր եղածներն էլ չենք օգտագործում, այո, միջտեր ամբողջ Արարատյան դաշտ, շատ ու շատ տարածքներ այսօր ջրի շատ մեծ խնդիր ունեն, շատ լուրջ։ Այո, հասկանալի է, իդեպ Թուրքիան, որը դուք նշեցիք, որ մասին դուք նշեցիք, նաև կարողանում է ակտիվորեն օգտագործել այն ջրային ռեսուրսները, որոնք կան մեր պատմական հայրենիքում, եւ դրանք նույնպես ռազմավարական տեսանկյունից հարևաններին ճնշելու համար։ Ես շնորհակալ եմ անչափ հրավերն ընդունելու եւ մեզ այսքան կարևոր տեղեկատվություն տրամադրելու համար, պարոն Վարդանյան։ Իհարկե թեման անսպառը, կարծում եմ, դեռ երկար կարող ենք խոսել, այո, անսպառը մանավանդ ջրի հետ կապված։ Իհարկե, ես պարզապես ռադիոլսողներին, նաև ռադիոդիտողներին հիշեցնեմ, դուք լսում կամ դիտում եք Կենսոլորտ հաղորդումը, տաղավարում աշխատեց Լուսինե Հովակիմյանը, իմ հյուրն էր, Երևանի պետական համալսարանի ֆիզիկական աշխարհագրության և ջրաութերևութաբանության ամբիոնի վարիչ, աշխարհագրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Թրայել Վարդանյանը, եւս մեկ անգամ շնորհակալ եմ։ Շնորհակալ ձեզ, ինքս։